Հուզական աջակցության թեժքից, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Այսուհետ լսողության խնդիրներ ունեցող անձանց համար այլ բազում աջակցող ծրագրերի կողքին կյանքի է կոչվել եւս մեկ բացառիկ նախաձեռնություն։ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ Հոգեկան առողջության իրազեկման նախաձեռնություն հասարակական կազմակերպությունը եւ Հայաստանի խուլերի միավորումը համատեղ մեկնարկել են հուզական աջակցության թեժգիծ ծառայությունը, որը ժեստերի լեզվով եւ բացառապես անվճար հասանելի կլինի լսողության խնդիր ունեցող այն շահառուների համար, ովքեր կունենան հուզական աջակցության կարիք։ Մուտք գործելով hotline.mha.am հարթակ, բացվելու է պատուհան ժեստերի լեզվի մասնագետի, զանգ է գալու հուզական աջակցության թեժգծի մասնագետներին։ Հուզական աջակցության թեժգծի աջակցությունը տրամադրվում է անվճար ամբողջ ՀՀ տարածքով։ Տրամադրում են հոգեբանական առաջին օգնությունը շահառուներին, ով որ կարիք ունի խոսելու, կիսվելու իր ապրումների, հույզերի մասին։ Հարթակից օգտվող շահառուների իրավունքները պաշտպանելու, ինչպես նաև նրանց անձնական տվյալների հանրայնացումը բացառելու նպատակով շահառուի եւ հուզական աջակցության թեժգծի մասնագետի միջև տեսակապը կլինի շաղված, սակայն նրանց համար ամբողջովին տեսանելի կլինի միայն ժեստերի լեզվի թարգմանչի տեսապատուհանը։ Այդտեղ դեր ենք տանում թարգմանչի, լսում եմ, հետո ներկայացնում եմ հոգեբանին եւ հոգեբանի խորհուրդը փոխանցում եմ ժեստերի լեզվով շահառուին։ Այս ծառայությունը հնարավորություն է ընձեռում լսողության խնդիր ունեցող անձանց ստանալ լիարժեք հոգեբանական աջակցություն եւ դուրս գալ մեկուսացումից, ինտեգրվել հասարակության մեջ, բարձրաձայնել իրենց խնդիրները եւ ամենակարևորն այն է, որ այս ծառայությունը մատուցվում է իրենց հասանելի լեզվով։ Հոգեհուզական աջակցությունը տրամադրվում է համապատասխան վերապատրաստում անցած հմուտ մասնագետների կողմից։